Մարև ձեզ, հարգելի բարեկամներ, եթերում է կադրում և կադրից դուրս շարքի հերթական հաղորդում է և ձեզ ողջունում է շարքի հեղինակ Գարիկ Ղազարյանը։ 1969 թվականն էր, երբ ես առաջին անգամ ոտք դրեցի հեռուստատեսություն 13-րդ ալիքը հաղորդման մեջ և այդ հաղորդման օպերատորներից էր Ռևիկ Բաղդասարյան, օպերատոր, որի հետ հետո ես պատիվ ունեցա աշխատելու և որպես հեղինակ, և որպես խմբագիր, և որպես անգամ դերասան, դա Տամարա Բիծյուցկայի հետադարձ կապ ներկայացումն էր, որի բեմադրող օպերատորն էր Ռևիկ Բաղդասարյանը։ Ինչ կարելի ասել Ռևիկի մասին? Շատ համեստ, շատ բարեհամբույր, շատ բարի, և դրա հետ մեկտեղ շատ պրոֆեսիոնալ, մի բան, որ ցավոք հաճախ չի հանդիպում մեզ մոտ հեռուստատեսությունում, և այսօրվա մեր հաղորդումը մենք նվիրում ենք Հայաստանի հեռուստատեսան լավագույն օպերատորներից մեկին, Ռևիկ Բաղդասարյանին։ Ահա նա այստեղ է առաջին ստուդիայում, բարև Ռևիկ, և ես կցանկանայի, որ հենց սկզբից հաղորդման դուք պատմեիք, թե ինչպես եղավ ձեր մուտքը, ինչպես կայացավ ձեր մուտքը հեռուստատեսում։ Գիտեք, ես մինչև հեռուստատեսան գալը ֆոտոյով էի զբաղվում, ֆոտոնկարչությամբ, ունեցել եմ ֆոտոներ, որոնք ցուցադրվել են ցուցահանդեսներում, բայց առաջի հերթին, եթե մեծ եղբայրս աշխատում է ստուդիայում, իմ ուշք ու միտքը միշտ նա է եղել, որ ստուդիայում ես աշխատեմ։ Ես մեկտեսի ծառայությունից հետո եկա, էլի էի մտածում միայն մտնեմ հեռուստատեսություն։ Կարող եմ ասել, որ մի 3-4 ամիս ընդունեց, գալիս էի անընդհատ ամեն օր։ Որպես դիտող։ Որպես դիտող։ Հետո նոր հիմնական աշխատող դարա, երբ դրանից հետո սկսեցի կպնել այս գործին։ Իսկ ձեր մեծ եղբայրը Կամուն, որևէ ձեր խաղացը, ձեր հմտությունը ավելանալու, ձեր պրոֆեսիոնալիզմը բարձրացնելու։ Բայց իհարկե, ես գիտեք, այն ժամանակաշրջանում, եթե մեծ եղբայրս ինչ որ ասենք մի ուղիղ գործեր անում, գալիս ուրախացած էր լինում, էլի որ այս բանը ես արեցի, այս բանը ինձ արեցի, դա ճիշտ է, մեծ եղբայրս եղել է կինո օպերատոր, ես ընտրեցի հեռուստատեսային օպերատորությունը, դա ինձ ավելի եկավ, քան ստացանք, թե կինո չէ, նայես տարբերություն չկա դրա մեջ, չկա տարբերություն, որտեղ այս տարիների ընթացքում ես ասում եմ, էլի այդ բեմադրությունները եւ այլն եւ այլն եւ այլն, ինչքան դժվարություն հետ կապված բաներ եղել, շատ դժվարություն եղել, ասենք մի բեմադրություն հետ անում ենք, թե մի ամսա մեջ, երկու ամսա մեջ պատահում էր, որտեղ ամեն օր փորձեր, փորձեր, և հլա չաշված, որ այն ժամանակաշրջանում այն հիմ ստուդիայում անմիջապես եթեր էինք մտնում, իսկ անմիջապես եթեր մտնելուց դա սարսափելի բան է, որ հարաբուր կադեր է փոխվում, և հիշում ես այդ կադերը, որ սրանից հետո ինչ մի զանից հետո ինչ կադեր պետք է ուտաս, այն ժամանակ տեխնիկան ամենահին տեխնիկաներից ոչ կատալոգված էր, ոչ բան, բայց այդ հին տեխնիկայով աշխատում ենք հենց ուտաս։ Եվ ես համոզված եմ, որ երանությամբ եք հիշում այդ բաները։ Այո, երանությունը ժամանակ համերաշխություն կոլեկտիվը մեր, մի քանի հոգի ենք, 7-8 հոգի ենք օպերատներից, որ սենց մեկս միսին հարված իրա, ամեն ձևի ես կարող եմ ասել, դա մի հաճույք էր ուղղակի, հաճույք էր։ Ռևիկ, ինձ թվում է, որ ելնելով այն հանգամանքից, որ դուք փաստորեն օրինակ եք ունեցել ձեր մեծ եղբորը, նրա շնորհիվ եկել եք հեռուստատեսություն, հիմա հեռուստատեսությունում աշխատում է ձեր որդին, որպես օպերատոր, կարելի ասել, որ դա դարձել է արդեն ընտանեկան, ինչ-որ միտեղ ժառանգական մասնագիտություն։ Այո, դա գիտեք ինչով բացատրեմ, որտև երեխան ասենք արդեն 4-րդ տարին որ աշխատում է։ Երբ ես ընդունվեցի աշխատելու, դա պատանի ժամանակներս էր, այդ ժամանակ ինչ-որ որոնումների մեջ ես լինում, ինչ-որ առաջի քայլեր է տանում ինքնուրույն, ու հայրիկի օրինակով ինքը ուղղակի ինձ առաջարկեց աշխատել, զգալ թե ինչ է հեռուստատեսությունը, ինչ է հեռուստատեսական արվեստը, բեմական արվեստը, ու այդ ժամանակ ես
ոչ լրիվ պատրաստված ընդունվեցի, պարզապես հետագայում զգացի, թե ինչ է ներկայացնում հերթատեսությունը իրանից։ Սիրեցիր օպերատորին։ Այո։ Հետո մի քանի տարի հետո, երբ ես զգացի այդ գաղտնիքները, նրբությունները, այդ ժամանակ ես սիրեցի իսկականից իմ աշխատանքը։ Իսկ հայրիկին համարում ես ուսուցիչը։ Այո, ես համարում եմ իմ առաջի ուսուցիչը։ Այս պավիլոնում, այս ԲՄԿ-ում, նաև այս ԲՎ-ում, 7-ում հետագայում շատ ներկայացումներ արվեցին։ Եվ այդ ներկայացումների վրա պարզեր աշխատում էին միշտ մեր առաջատար օպերատորները, որպես բեմադրող օպերատոր, եւ այդ թվում նաեւ դուք։ Ես կցանկանայի, որ այսօր հիշեիք այն ներկայացումները, որոնք մնացել են ձեր հիշողության մեջ, ձեր հոգու մեջ, ներկայացումներ, որոնք եղել են երևույթ, ես այդ բառից չեմ վախենում, Հայաստանի հեռուստատեսան պատմության համար, եւ այժմ գտնվում են ֆոնդերում։ Գիտեք, Հայդան, դա ես պատական եմ, իմ առաջատար օպերատներից, որոնք իմ ուսուցիչներն են եղել, Գյորգի Տիրոսյան, Վագն Խարիբյան, Ինձամեկաշյան, Ռաֆայել Գալստյան, իրանցից ես շատ բան եմ սովորել։ Վահագ Հարբյանը Հայաստանի հեռուստատեսության հիմնադիրներից է, շատ երկար տարիներ, մոտ 3 տասնամյակ ղեկավարել է օպերատորական խմբի աշխատանքը։ Եվ բնական է, որ այսօր Վահագ Հարբյանը իր խոսքն ունի ասելու Ռևիկի մասին։ Ինձ հետ աշխատել է բազմաթիվ ներկայացումների վրա, թվը միայն մի քանիս է, Թոփազ, Գովացված Երջանկություն, 12 Զայրացած Տղամարդիկ, Այո Ծաղիկ, եթե թվենք, այնքան շատ է այդ ներկայացումների քանակը, որից հետո Ռևիկը անցավ արդեն ինքնուրույն որպես բեմադրող օպերատոր։ Բացի դրանից մի այսպիսի բան կար, Մոսկվայի հետ միասին նախկին սովետական միության այդ ժամանակահատվածում Մոսկվայի բազան հայկական հեռուստատեսություններ օպերատորների հրավիրելու առումով բազմաթիվ մեծ միջոցառումներ հենց լինում էր, առաջին հերթին հրավիրում էին հայկական հեռուստատեսությունից, եւ զարմանալի չէր, որ 80 թվականին օլիմպիական խաղերի ժամանակ ուրիշ հեռուստատեսության ստուդիաներից հրավիրել էին ընդամենը մի 3-4 հոգի, իսկ մեզ մոտից մեկնեցինք 20 հոգի, որից 12-ը օպերատոր էին, որոնց թվում էր նաև Ռևիկ Բաղդասարյանը։ Բացի դրանից, սիստեմատիկ Մոսկվայում սիստեմաբար այնտեղ գնում էր գարնանային ծիծեռնակ, ֆեստիվալներ, բազմաթիվ, ամեն մի մեծ մասսայական այդ հաղորդումների ժամանակ հրավերքի մեջ անպայման պիտի լիներ Ռևիկ Բաղդասարյանը։ Եվ իրոք վերադառնում էին տղաները մեծ փառքով, պատվով, պատվոգրերով, ֆինանսական պարգևադրումներով։ Ահա այսպիսին է Ռևիկ Բաղդասարյանը իր գործնեության մեջ։ Շատ ռեժիսորների հետ եմ աշխատել։ Կարող եմ թվարկել Օլգա Մելիք Մարտանյան, Հավիկ Թորյան, Գրիգոր Ազումանյան, Կիմ Ազումանյան, այնքան մարդիկ են եղել, որ ամեն մեկ իր բնավորության տարբեր են եղել։ Գիտեք, այդ իրանց տարբեր լինելով հանդերձ, բոլորի հետ պետք է շփվես, պետք է մերվես, որպեսզի քո աշխատանքը գնահատվի։ Մենք նստել ենք, մեր միզասենաներն ենք տրել, մեր խոսնենք արտադրել, սա այսպես պետք է լինի, այնպես պետք է լինի, ու հասնենք մեր նպատակին։ Ինչ ենթուզիաստներ ունեք մեր հիմնարկում։ Քեդի ջան, ինչպես ես։ Ընկերներ, կարծում եմ, որ այսպիսի
տքնաջան աշխատակից հետո վատ չեր լինի մի փոքր։ Այն, այն ես շատ անեմ։ Այն։ Սուրջ, առայժմ։ Քենի, մեստրով, մի տանտիրուն օգնեք, տեսեք ինչ է պետք, ինչ պետք։ Մեն ինչ կարքին կլի, թեսաջան։ Հա, արա, արա։ Հա, կտրիչ, ոնց էի մորացել։ Հա։ Նվերը տորը։ Վեր այստեղ, ուր է նվերը։ Միջանցքում։ Միջանցքում, էլի միջանցքում, արակ, այդ տղարակ վեր այստեղ։ Վեր եմ չես մատարը։ Երկրաշարժը տեղափոխվեց կտրիչի բազան։ Արի, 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 տեսնեմ ինչ ես նվիրել, Հոպետին։ Հատրեմ, Հակոբնշայչ, ձեզ, մայլեք, երկու հարկ։ Երկու հարկ։ Չլնի ամարանոցս նվիրում։ Ավ, չէ, հակուրդուշը, առաժմ մենը կալադիրլիքը, ռոսևնի, էրկու հարգանի, ավտանովնի, վերև պճացամ դերքև նաշկան, դերքև պճացամ վերև նաշկան, դերև պճացամ, բայց դերը ծամրակ չէ, էլի մոր պճանա։ Համարը բիտուսկայի հետ, ունտրացած հիմնական ռեսուրսը այդ նպատակ եմ, որ հասում ենք, արդեն ուրախանում ենք։ Եվ ուրախանում ենք, որ ժողովուրդը ասենք թե հետագայում իրանց միտներ արտադրում, թե ինչ բեմացուներ, ոնց էր, եվ այն, եվ այն։ Դամար Բիծուցկ Էլիբեկյանը Հայաստանի հեռուստատեսության լավագույն ռեժիսորներից է, և Դամարան իր բեմադրությունների մի մասը, ես կասեի բեմադրությունների լավագույն մասը, բեմադրել է բեմադրող օպերատոր Ռևիկ Բաղդասարյանի հետ։ Դամարա, ես հիշում եմ և Վալինտինը և Վալինտինան հետադարձ կապը, խորձավակները, լուսնի խորձավակները, հիշում եմ պտուտակը հայկական արդեն պիեսներին, Արաքսմանյանը, որոնումը, ռուսական հարց, ապրած և չապրած տարիները, ինձ թվում է երևի թե քո ներկայացումների մեծ մասը Ռևիկն է նկարել։ Նա իրոք լավ օպերատոր է եւ ամենակարևորը լավ մարդ է եւ լավ պրոֆեսիոնալ է, բարձր մակարդակի։ Ռևիկի հետ ես արել եմ իմ լավագույն ներկայացումները։ Մեղադրական եզրակացություն, հանրահայտ մեղադրական տարապյալ ներկայացումը։ Ռևիկը շատ մաքուր, ազնիվ, աշխատասեր, ինչ ասեմ, բոլոր լավ մարդկային հատկանիշները կարելի ասել Ռևիկի մասին։ Եվ դա մեր աշխատանքում, մեր տաժանակիր հեռուստատեսային աշխատանքում, ինչում է դու գիտես, Գարիկ ջան, շատ կարևոր է։ Ռևիկի հետ հաճույք էր աշխատել, որովհետև նա այնպես էր ուզում ռեժիսորի հետ հավասար, նա ցանկանում էր, որ ներկայացումը շատ-շատ լավ լինի, բարձր մակարդակի լինի, ահավոր ուշադիր էր դեպի ռեժիսորը։ Ես մի պահ չեմ հիշում, որ Ռևիկը անջատվեր ներկայացման նկարահանման պրոցեսում, նա միշտ ուշադիր էր, հավաքված, և ամենակարևորը, որ նա միշտ զգում էր, որ իր ուսերին շատ մեծ բան է դրված, ռեժիսորից հետո նա համարում էր, որ ինքն է և գրեթե կողքին գուցե և հավասար կանգնած պատասխանատու որակի և բարձր մակարդակի համար։ Դրան շատ համեստ եր մենք ժամանակ։ Ահավոր համեստ, ահավոր համեստ, և դա երևի ինչ-որ տեղ իրեն խանգարում էր իր կյանքում, որովհետև հիմա այդպիսի մի փիլիսոփայություն կա, որ հաղթում են ուժեղները, բայց շատ փայլուն ասեց Ալեքսեյ Գերմանը, ասեց ոչ, հաղթում են տաղանդավորները։ Եվ Ռևիկը իր գործով, իր թողած գործով հաղթեց։ Նա մտել է մեր հայկական հեռուստատեսության պատմության մեջ, նա իր ուրույն տեղն ունի, և դու ինչպես միշտ ասում ես, մեր կարկառուն դեմքերից է, լավ ընկեր, լավ մարդ։ Ինչի մոտենաս։ Ինչի մոտենաս, ասում եմ, դեռ չտաս ինձ։ Լիմուն, լիմուն ջան, մարդ եմ, մեզ մի կոծան, լիմուն։
աշխարհումս աղջին քաշի, քանի որ ջանիս ինձ ամար, անմահական ջրով լիքն ոսկե փնջանիս ինձ ամար, նստի վրեշ շվականի զարբա վրանիս ինձ ամար, Սուչ սիմացի ենին սպանե, Սուլթան ու խանիս ինձ ամար. Արեն ճան, ասին ճան, դարագույ մույ չլավեք. Հաղո չենք տեսին։ Էլ մին սկաժի, ոնց ես, ոնց ես, հա, իրոք, էր ճան, լավ երեք։ Ու կարոտել ենք, ես կարոտել ենք, ուրա, ես սովա ձեզ համե� Եթե հայկական հերուստատեսություն ի վիճակի է ֆինանսավորել բեմադրություններ, բարձր որակի ինչպես նախկինում, ես եթե աշխատեմ, Ռևիկ ջան, դու կլինես իմ կողքին, անշուշտ, հավատացում եմ, անշուշտ, և մեր Գարիկը, մեր հին բարի ընկերը, հաջողություն ձեզ սիրելին ես, իսկ ես ասում եմ աշխատանքի։ Իսկ ես Հաջողություն ձեզ, առայժմ, առայժմ։ Մեր աշտանքը միշտ եղելա ճամփորդության մեջ, միշտ եղելա տարբեր տեղերում, եղել ենք տարբեր խմբագրությունների հետ, մենք մի խմբագրության հետ չենք աշխատում, տարբեր խմբագրություններ, որոնք որ երաժշտական խմբագրությունը, որտի արդյունաբերական խմբագրություններ, որոնք որ մենք մի տեղ կսված չենք, ամեն տեղ մենք աշխատում ենք, որտեղ որ դասենք կսված ենք, մենք տեղ ենք աշխատում ենք, և գործում ամեջ ենք շատ պատահելու ջեղը լենք, եթե հաշվենք ես տաների ընթացքում, հավատացնում երևի միլիոնավոր կիլոմետր ենք գնացել, ու հիշողությունները որ ասենք թե միշտ ամեն մի գործում ամեջ հիշողությունները պատահում, որ ունեցել ենք, այդ հիշողությունը միշտ տեղելա մեր հետ։ Սիրել եմ ես գործը, ինձ համար ինչ ճանապարհ լինի, գիշեր կլինի, ցերեկ կլինի, ցուրտ կլինի, անձև կլինի, ես անձևի տակ էլ կարող եմ աշխատել, արևի տակ էլ, ժամերով կարող եմ աշխատել, և շատ դեպքերա պատահել, շատ դեպքեր էին աշխատանի, որ մարդիկ մտածել են, թե աշխատանքը, ինչ աշխատանքը, որ այս վիճակի մեջ, այս մարդ իրա գործը անում է, որտեղ դա պահանջում է, դա անտամն արվի։ Պատահելա ասենք թե շկերտների ժամանակ, անձև եկել ես իմ կամերայի մոտ, անձևի մեջ թրջվել եմ սենց, բայց կանաց եմ ես եմ, որտեղ դա է պահանջել իմ գործը։ Ծառի վրա եմ բարձացել, կամերան ձևից, ինտեղից եմ նկարել, որտեղ որ պետք եղել, ժառ եմ բարձացել, ինձ համար հաճույք եղել։ Պատկերացրեք ես հատվածը ինձ համար ամենա սիրած հատվածն է եղել, որ միշտ անընդհատ հիշում եմ այս ճանապարհը, տարների ընթացքում։ Եվ մի կարող եմ ասել բացատ, որ անցելուց մարդ հիանում է, որ ես ամբողջ կյանքում… տարվա բոլոր եղանակներին… Այո, և ամբողջ կարող եմ ասել, ձմեր կլնի, գարուն կլնի, ամար կլնի։ Ես համոզված եմ, որ մեր հեռուստա աշխատողների, այն աշխատողների, որոնք և հիմնադիր են եղել, և կանգնած են եղել ակունքներում, հեռուստատեսան այս ճանապարհը հարազատ ճանապարհ է դարձել, և կմնա միշտ հարազատ։ Ինչ կարող եմ ասել Ռևիկի մասին։ Երևի խոսքերը չեմ բավականացնի ներկայացնելու մի հրաշալի մարդու, մի հրաշալի մասնագետի, որի ամբողջ կյանքը նվիրում էր, նվիրում ոչ միայն աշխատանքին, այլև իր ընկերներին, նրանց, ովքեր որ շփվում էին իր հետ, անպայման Ռևիկը թողնում էր մի այնպիսի հետք, որը որ ևս մեկ անգամ ասես հավաստում էր այն բանի, որ եթե կան Ռևիկի նման մարդիկ, ուրեմն աշխարհում ապրելը իզուր չէ, քանի որ նրան նման հավատարիմ, նրան նման ազնվագույն մարդիկ եմ, որ այսօր պահում են կանգուն մեր մոլորակը։ Բազմաթիվ անգամներ մենք միասին եղել ենք
գործողումների, միասին նկարահանումներ են կատարել և ամեն անգամ Ռևիկի հետ աշխատելը ինձ համար եղել է այնպիսի մեծ բավականություն, որ մնացել է միշտ անջնջելի իմ հիշողության մեջ։ Եվ այնքան նվիրված ու այնքան ազնվագույն մարդուն մաղթում եմ իմ և իմ գործընկերների կողմից հաջողություններ, առողջություն և միշտ կանաչ ճանապարհ։ Որպես ընկեր, հասնող, բարի հոգուտեր, բարի ցանկացող, ամենածանր վիճակի մեջ կողքիդ կանգնող, որ ամենչով կարող է քեզ հասնել։ Ռևիկ Բաղդասարյանի հետ մենք աշխատում ենք 63 թվականից, ու բավականին արդեն 35 տարի, ու մի կյանքա դա։ Ռևիկի հետ ոչ թե մենակ աշխատանքի, այլ մենք ընկերներ ենք, ընկերներ ընտանիքում, ընկերներ դրսում, ընկերներ աշխատանքի վայրում, մոտ ենք բավականին իրար հետ։ Ռևիկը մի քանի տասնյակ բեմադրություններ է արել և բարձր մակարդակով, ես մի քանիսի անունը կարող եմ տալ, երկուսը ճոճանակին, Տանյան, համեցեք նշանիչի ծնունդին և այլն, և նա արել է բարձր մակարդակով այդ բեմադրությունները։ Որպես բեմադրող օպերատոր։ Որպես բեմադրող օպերատոր։ Գիտեք, օպերատորի ամենադժվար գործը դա այ կերպարի ներքին հոգեբանական վիճակը ճիշտ հեռուստա դիտողին հասնելն է, որը Ռևիկը շատ վարպետոր է ներկատարում դա և արժանանում հեռուստադիտողի ծափահարությանը։ Ջին, Ջին, մարդնացեք, լսում եք, Ջին։ Զորտանի, ինչու եք ինձ ածնացնում։ Լիլի, ինչպես միշտ, դու ես, կատնիկս, դու տան ինչպես ինձ արդնացնում։ Արդեն լուսացել է, Ջին։ Լուսացել է, և կիրքն աղթին փոխվեց զվանքի, երբ սկսեց բացվել գորշ լուսաբացը, բոլոր լուսաբացներն էլ գորշ են։ Քնիր, քնիր, կատրիկս, և թող ես էլ քնեմ։ Իսկ այս լուսաբացը գորշ չէ, Ջին, նման չէ մյուսների։ Հացեք աստում սիրում նսում եք, այլ ես չեմ կարող արդացրել։ Դե, չարություն չանես, բագրիս, չարություն չանես։ Լուզի։ Ես դու կարծում եք թե ձեր հերթական, ապա մի վեր կացեք, թե չէ իլի կքնեք։ Ռևիկ, և մեր հաղորդաշարի ավանդական հարցը, ինչ է ձեր համար հեռուստատեսում։ Հեռուստատեսում դա մի, գիտեք ինչ, մի ճախտը տեղա, որ եթե մեկը մտնում, ու չի կարողան դուրս։ Ոչ այս լինի, մտես, ուղղակի խեղդում ես, ինչ ես կարողանում։ Դա գիտեք, մենակ իմը չի, մենք կան մարդիկ կանում վրայց ինձ 40 տարվա իմ մեծ ընկերները, հելի մտել ես չենք ավատել ես, ոտև դա իրանց ձերն ավոր կաշում են դեկ ես դա։
Հաղորդման մեջ օգտագործվեցին հատվածներ Թամարը Բիճուցկե Լբեկյանի «Հետադարձ կապ», «Բախտի խոր ձավակների Լուսինը», «Մեղեդրական հիզրակացություն» և Էդուարդ Բադալյանի «Համեցեք Հակոբ Նշանչի ծննդին» հեռուստատեսային բեմադրություններից։